Չարենցավանի այս թաղամասի կողքով դժվար է անտարբեր անցնել։ Բնակելի շենքերից մեկի վրա երևում է մերօրյա հերոսի լուսավոր դիմապատկերը։ Փողոցի առաջնամասում էլ նոր կառուցված հուշապուրակն է։ Քաջարի մարտիկի լուսանկարով ցուցապաստառն ու այս ամենն իր մեջ ամփոփող գլխավոր միտքն ու գաղափարը։ Հերոսները ծնվում են, բայց չեն մահանում։ Գիտակցված մահը անմահություն է։ Զուր չէ ասված այդ խոսքը, իրան գիտակցել են ու գնացել են մահվան։ Հոսքեր չկան իրանց սխրանքը նկարագրելու համար, իրանք մտան պատմության մեջ։ Մեր պատմության այս շրջափուլի հերոս դարձավ նաև Վարդան Կոնջորյանը։ Տանը նրան նվիրված հուշանկյունում հետմահու ստացած պետական պարգևն է՝ կրծքանշաններն ու պատվոգրերը։ Փոքր ժամանակվանից շատ էր սիրում զենքեր, ինքը հետաքրքրվում էր, անդադ հարցեր էր տալիս, սիրում էր։ Արցախյան վերջին պատերազմում ժամկետային զինծառայող Վարդանը ծառայակից ընկերների հետ շարքից հանել է հակառակորդի մի քանի մարտական մեքենա։ Ռազմաճակատի ամենաթեժողություններում մարտնչել 14 օր և հերոսաբար զոհվել։ Հարցնում է ինչ կա, թե ոնց է իրավիճակը, ինչ է կատարվում, ասում է մի քիչ կրակում եմ, ոչինչ, դա մնացածը կպատմեմ։ Բայց հետո ես իմանում եմ, ոչ թե մի քիչ կրակում են, այդեղ այլ ամբողջ գիշեր չէր դադարում այդ կրակոցները, բայց ինքը մեզ տեղ չէր ներկայացնում, որ իրականում տենց է, ինքը ավելի մեզի դուխեր տալի, ոչ թե մենք պետք է անենք նույնը, դա ինքն էր մեզի տենց անա, որ մենք չենք մտքերի մեջ։ Մի օր էլ ասեց, մամ ջան, գիտես ինչքան տանգ ենք խփել, հեսա տղետ մեդալներով ա գալու, ասում էի, վայ Վարդան ջան, մեզ մեդալ պետք չի, դու արի։ Չէ, ասում էր, ինչի մերս վատ կլնի տղետ մեդալներով կատուն, ու իր երազանքը կատարվեց, բայց հետ մահու։ Վարդանը տանկիստ էր, իր զինվորական մասնագիտությունը շատ էր սիրում, ու ամեն անգամ, ամեն զրույցի ժամանակ այդ մասին առանձնակի ոգևորությամբ ու հպարտությամբ խոսում։ Նույնիսկ որոշել էր ծառայությունից հետո էլ նույն ճանապարհով գնալ։ Մի օր զանգեց, ասեց, վերջ, մամ, արդեն տղետ, տանկի մասնագետա, գալու եմ գործարանում աշխատեմ, մամ, գիտես 45 տոննանոց տանկ եմ քշում, ասում էի, Վարդջան, բա ծանր չի, դժվար չի, ասում էր, չէ, մամ ջան։ Գործարան կա, այդ տանկերի վերանորոգման, ինքը տես նպատակ ուներ, որ գա սովորեր ու գնար այդ գործարանում աշխատեր, ինքը նրել էր սա արդեն ընդհանուր այդ զինվորական, ոչ թե դառնալ զինվորական, այլ դառնալ զինվորական տեխնիկայի մասնագետ։ Ծնողները նաև հիշում են, պատերազմի օրերին իրենց որդու հետ զրույցները շատ կարճատև էին, ու յուրաքանչյուր անգամ Վարդան այնպիսի տեղերից էր զանգում, որ պայթյունների ու կրակոցների ձայները չլսվեն։ Միայն հետո են հրամանատարներից տեղեկացել, թե հեռախոսազրույցից փոխանցվող ժպիտի տակ իրականում հերոսական մաքարման ինչ պատմություն էր թաքնված։ Աննկարագրելի է իրանց արածը կռվի դաշտում, մենք հիմա գիտենք շատ չնչինը, բայց մենք այդ չնչինը իմանալով սարսափենք ապրում, ոնց են այդ տղեկը դիմացել իրան, բայց իրանք առավել բաներ են տեսել։ Մենք կարամ ասեմ, որ այդ հերոս տղեկին բոլորին փառք, այսօր եթե մենք ապրում ենք այս հողում, եթե մենք կան, կարում ենք զրուցենք այդ հերոս տղեկի շնորհքն է։ Մենք հպարտ ենք, որ Վարդանի նման տղա ունենք, 14 օր կռիվ տվեց, երբեք չտրտընջաց։ Այդ հպարտությունն ու հավեր զինվորի սխրանքը հիշելու կարևորության մասին նաև խորհրդանշական շապիկներն են հիշեցնում, ու նաև կախազարդը, որը կրում է հերոսի մայրը, մշտապես կողքին զգալով օրեր առաջ 20-ամյակը բոլորած որդու հոգևոր ջերմությունն ու ներկայությունը։ Ես անմահ եմ ու կամ, իսկ ես կողմ իրա պատկերնա, ու ես կրում եմ, կգրեմ մինչև իմ կյանքի վերջ։ Հովհաննես Պարաշյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։